Ունեմ հայտարարություն, ուրեմն ես համաձայն չեմ առաջադրված մեղադրանքի հետ, ինձ որ առաջադրել են։ Հարգելի դատարան, այն ինչը ինչ ցանկանում է պաշտպանյալս հայտնել, ըստ էության վերաբերում է դրան, ուղղակի եթե թույլ տաք ինքը ուրեմն համարում եմ քաղաքական հետապնդում, դրա արդյունքում հայտնվել եմ այստեղ, որովհետև 2013 թվականի մայիսի 11-ին, երբ որ ազատամարտիկների սոցիալական խնդիրներով նստած ցույց կազմակերպեցինք, կոնկրետ 3-4 օր անընդհատ իշխանական թևից, իշխանությունից մարտիկ ինձ ծանոթ կոչումներով առաջարկեցին նստածույցը դադարեցնեմ, հրաժարվեցի, որից հետո առաջարկեցին գումար ինձ, ինչ-որ կլորիկ գումար, կամ աշխատանք, կամ ծառայություն, վերականգնվեմ ծառայության, որտեղ ես իմ կամքով էի դուրս եկել ծառայությունից, կամ բիզնես, Էջմիածնում կամ Երևանում, քանի որ ես Սարմավիրի մարզից եմ, այդ ամենից հրաժարվեցի, որից հետո բազմիցս զգուշացրել են ինձ, որ գործ ունես, խնդիրներ կունենաս, բնականաբար ես չեմ համաձայնվել, մարզերում կազմակերպեցինք նստածույցեր սոցիալական խնդիրները բարձրացնելով ազատամարտիկների հետ կապված, եւ համարում եմ այդ ամենի հետևանքը ինձ ձերբակալելու դա էր, հեռախոսս լսել են, ուրեմն ընտանեկան խոսակցությունները վերագրել են այս նշված գործին, որը որ ես համաձայն չեմ, որից հետո ձերբակալելուց հետո ուրեմն կալանատան տուն ինձ մոտ եկել է առանց դատապաշտպանի քննիչս, առանձին իմ հետ առանձին խոսակցություն, եթե ես հրաժարվում եմ հետագա պայքարից եւ հանդիպում լրագրողների հետ ընդհանրապես, ուրեմն ինձ հաջորդ դատին ներկայացնում եմ միջնորդություն, ինձ բաց թողեն։ Այսքանը ավելացնելու բան չունեմ, քննիչին ուղղակի ես ասացի, որ պարոն Խաչիկյան, ես իմ հոգին չեմ ծախեմ, ես հայրենիքս չեմ ծախեմ, ուրիշ ավելացնելու բան չունեմ, շնորհակալություն։